Հայաստան 2018 գիտաժողովի ժամանակ ես խոսեցի աղքատության հիմնախնդրի մասին, մասնավորապես աղքատության դիսկուրսը ինչպես է ազդում աղքատության ոլորտում վարվող քաղաքականությունների վրա, եւ այդտեղ մատնանշել էի իմ հետազոտության իհարկե որակական տվյալների հիման վրա 3-4 հիմնական դիսկուրսիվ նարատիվներ, որոնք որ ձևավորում էին եւ հասարակական վերաբերմունք եւ հանրային քաղաքականություն, դրանց մեջ առանձնացել էի հատկապես աղքատության, աղքատությունը նախ ամոթ համարելու այդ դիսկուրսը, երկրորդը նարատիվը կներեք, երկրորդը աղքատությունը որպես մեղք եւ հենց աղքատների մեղավորություն համարելու իշխանական այդ շրջանի նարատիվներից է, մյուս առանցքային նարատիվներից մեկը, որ ազդում է քաղաքականությունների վրա, դա ուրեմն հարստանալու ցանկացած ճանապարհ ողջունելի համարելը, եւ հատկապես որը տարածված է, տարածվում է հենց աղքատ խավերի մեջ եւ սոցիալապես անապահով խավերի մեջ, եւ հատկապես հետաքրքիրն այն է, որ այդ խավերի մեջ այդ դիսկուրսը դիտվում է որպես դրական պրակտիկա, դրական փորձառություն հարուստների, եւ այդտեղ ամենաեական բաներից մեկն այն է, որ ցանկացած ճանապարհով հարստանալը, այդ թվում նաեւ աղքատներին հարստանալու ճանապարհով հարստանալը նույն աղքատների մեջ տարածված այդ նարատիվի համաձայն արդարացվում է։ Եվ երբ ես փորձեցի այդ այցյան ընթացքում հասկանալ, որտեղից են գալիս, դրանք բոլորն էլ իշխանական դիսկուրսներ էին։ Եվ այդ ելույթի ժամանակ, որը որ հենց հեղափոխությանը հաջորդած այդ տակ շրջանում է, չէ՞, ամռանը եղավ այս կոնֆերանսը, կարևոր, այսպես ասած, հարցադրումներից մեկն այն է, թե ինչպես կլինի 2 տարի անց։ Այն ժամանակ դեռ ես նկատեցի, որ առայժմ չեն նկատվում այդպես փոփոխություններ, եւ ավելին, եթե հիշում ենք, նորընտի վարչապետը հենց իր առաջին սայթակումներից մեկը, այսպես ասենք, վերաբերվում էր աղքատության խնդրին, եւ որ ինքը մեկին մեկ, այսպես ասած, կրկնեց նախկին իշխանությունների այդ աղքատության մեջ մեղավորեն աղքատները նարատիվը, եւ հույս ունեինք, որ այդ կփոխվի, եղան շատ լուրջ քննադատություններ, բայց ընդամենը մի քանի ամիս առաջ, բոլորս հիշում ենք, Տավուշի մարզում այն հիվանդ երիտասարդին, որը մոտեցավ իրեն, որպեսզի ներկայացնել իր ծանր վիճակը, միանգամից ինքը այդպես շատ կոշտ ընդհատեց եւ այդպես ասեց, թույլ չտվեց նույնիսկ խոսել, նորից գործածելով այդ աղքատության մեջ մեղավորեն հենց աղքատները այդ նարատիվը, մեղադրելով հենց այդ մարդուն իր իսկ ստեղծված վիճակի մեջ, համարելով, որ նա չի աշխատում, այսինքն հիմնական բանը այն է, որ աղքատները չեն ուզում աշխատել, եւ այդ պատճառով ձևավորվում է իրենց աղքատությունը։ Հետաքրքիր է, որ դիսկուրսի մակարդակում, եթե նայենք, որոշ փոփոխություն եղել է, այնպես չի, որ չի եղել, կամ եղել է, բայց հիմա, այսպես ասած, ելի քնած վիճակում է, հատկապես այդ դիսկուրսը սկսեց, այսպես ասած, մեղմանալ եւ որոշ առումով նույնիսկ մերժվել կառավարող վերնախավի մակարդակում, եւ աշխատանքի եւ սոցիալական ապահովության նախարարությունում հայտնվեց Ժաննա Անդրեասյանը, ով փափկեցրեց, այսպես ասած, իշխանությունում առկա այդ սուր վիճակը, հա, որտեղ անթատ կրկնվում է նորից այդ աղքատությունը ամոթը, աղքատությունը աղքատների մեղավորությունը, եւ ավելին Ժաննայի հայտնվելը փոխնախարարի պաշտոնում նպաստեց քաղաքականությունների մակարդակում փոփոխության, որը որ արտացոլվեց աղքատության հաղթահարման վերարտադրողական այդ տեսլականի մեջ։ Իրականում օրենքի մակարդակում մենք արդեն ունեինք ընդունված, կարծեմ դեռ 2017 թվականին, որը բավականին կարելի ասել դրական փոփոխություն էր, որտեղ հենց աղքատության
հաղթահարումը դիտվում է բազմակոմպոնենտ, ոչ միայն նյութական բաղադրիչի վրա շեշտադրված, այլ նաև այնտեղ մարդու հնարավորությունների աղքատության խնդիրներ նույնիսկ քննարկվում, և աղքատության հաղթահարումը դիտվում է երկարատև աղքատության մեջ գտնվելու հետևանքում առաջացած կարողությունների, այսպես ասած, կորուստ, և դրանց հաղթահարումը վերականգնումը համարում է աղքատության հաղթահարման ոլորտում տարվելիք քաղաքականության կարևոր բաղադրիչ։ Ժաննայի շրջանում, Անդրեասյան ժաննայի շրջանում արդեն բավականին դրական բաներ արվեցին, բայց ցավոք Ժաննան, որպես կարծեք թե լավ կադր, տեղափոխվեց կրթության ոլորտ, որպեսզի այնտեղ դրական տենդենս ստեղծի, իսկ նաև փոխնախարարի պաշտոնից սեփական դիմումի համաձայն ազատվեց մեկ այլ կարևոր փոխնախարար, Գեմաֆին Գասպարյանը, ով նույնպես այդ դիսկուրսի մերժման գործումներ կարևոր դերակատարում, կառավարման վերնախավերում, և ներկայումս այդ դիսկուրսի մերժումը քնած վիճակում է, ես նաև որքան հասկանում քաղաքականությունները առանձնապես բարվոք վիճակում չեն, դրա մասին իմ մոտ դատողությունը ձևավորվել է այս COVID-19 համավարակի 17 ԱԷԴ միջոցառումների դիտարկման հիման վրա, որտեղ որ սոցիալական օժանդակությունը ցուցաբերվում է ոչ թե մարդու կարիքների բավարարման և սոցիալական ռիսկերի նվազեցման, այլ պարտաճանաչ հարկատու լինելու այդ հատկանիշի հիման վրա, ինչը որ ըստ էության այդ իշխանական, այդ բացասական գնահատվող, իմ կողմից բացասական գնահատված դիսկուրսի շարունակությունն է։ Այնպես որ եթե ամփոփեմ, այսօրվա կառավարման ոլորտում տիրող իրավիճակը նշածս չափանիշների տեսանկյունից, այն է, որ կառավարող վերնախավերը շատ անհատական, այսպես ասած, անձնական կարծիքներից են, կարծիքներով են պայմանավորվում, և մի կարևոր բացասական բան էլ իմ տեսանկյունից, կարծիքով այն է, որ տարբեր ոլորտային նախարարություններ, հատկապես տնտեսական բլոկի նախարարությունների և սոցիալական բլոկի նախարարությունների մեջ կա ոչ միայն քաղաքականությունների արմատական, այսպես ասած, ճյուղավորում, հա, հակառակ կողմեր, այլ դրա գաղափարական և արժեքային հենքի, այսպես ասած, խորքային տարբերություններ։ Քիչ թե շատ այս արատավոր դիսկուրսը, որը խոչընդոտում է աղքատության ոլորտում էֆեկտիվ արդյունավետ քաղաքականությունների մշակմանը, քիչ թե շատ այդ դիսկուրսի հաղթահարումը, այդ արատավոր դիսկուրսի հաղթահարումը հնարավոր է դարձել սոցիալական ոլորտի նախարարությունը, մարդկապես աշխատանքի և սոցապ նախարարություն, և եթե միակ նախարարությունն է կառավարությունում, բայց մնացած նախարարությունները ընդհակառակը գործում են դրա դեմ, այսինքն չկա այդ սոցիալականության արտահայտված կողմը, այսինքն նկատի ունեմ տնտեսական որոշումների սոցիալական հետևանքներով մտահոգվածություն և հատկապես դրանց հնարավոր ազդեցությունը սոցիալապես անապահով և աղքատ խավերի վրա։ Այդ մեկ և երկրորդը դիսկուրսի մակարդակում իրավիճակը ցավոք դեռևս մնում է նույնը, այն տարբերությամբ, որ եթե նախկին իշխանությունները ներողություն չէին հայտնում իրենց կոպիտ արտահայտվելու համար, ապա ներկայիս իշխանություններում միակ մարդով, որ ներողություն է հայտնում, դա վարչապետն է, ժամանակ առ ժամանակ իր թույլ տված սխալ արտահայտությունների համար նաև ներողություն է հայտնում և հանձնարարում ինչ-որ ձեռներեցների, որ գնան այդ տվյալ կոնկրետ այդ մի անապահով մարդու ինչ-որ մի խնդիր լուծեն, ինչպես տեղի ունեցավ հիշատակածս վերջի միջադեպի ժամանակ։ Այնպես որ սա է իրավիճակը, և հույս ունենք, որ կհայտնվեն անհատներ, որոնք փորձեն ազդել իրավիճակի վրա։ Ցավոք, էլի եմ ասում, հույսը մնում է անհատների վրա, այլ ոչ թե ընդհանրապես կառավարման ոլորտում
արժեքային չափանիշների, մշակված արժեքային չափանիշների, ասենք, վնա։